ՆԱՏՕ-ն Ուելսում անցկացվող իր գագաթաժողովի ընթացքում հայտարարեց, թե Ռուսաստանի ապակայունացնող քաղաքականության դեմ պայքարում կանգնած է Ուկրաինայի կողքին։ Այն նաև հորդորեց Ռուսաստանին հետ քաշել իր ուժերը Ուկրաինայից և ավարտին հասցնել Ղրիմի անօրինական բռնակցումը։ Նույն օրն ավելի վաղ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Անդերս Ֆոգ Ռասմուսենն ասել էր, թե գագաթաժողովն անցեկացվում անվտանգության իրադրության կտրուկ փոփոխման պայմաններում և ավելացրել, թե Վլադիմիր Պուտինը ցանկանում է տարածաշրջանում հաստատել երկարատև և սառեցված հակամարտությունների իրավիճակ։ Ուկրաինայում Ռուսաստանի գործողությունները վախի մթնոլորտ են առաջ բերել Ռուսաստանի սահմանակից երկրներում, այդ թվում Լիտվայում, որտեղ առկա է ռուսախոս նկատելի չափսերի հասնող համայնք, ինչպես այս երկրի նախագահ Դալիա Գրիբաուսկայտեն է ասել, եթե ՆԱՏՕ-ն վախթ է ուշ այս խնդիրը հաշվի չառնի, նոր ագրեսիա կարող է սկսվել այս սահմանների երկայնքով։ Մեծ Բրիտանիան տեղեկացնում է, որ ուրբաթ օրը հայտարարվելու է Ռուսաստանի նկատմամբ Եվրոպական Միության և ԱՄՆ-ի նոր պատժամիջոցների մասին, դրանք տարածվելու են բանկային համակարգի, էներգետիկայի և պաշտպանության ճյուղերի վրա։ Նախագահ Պուտինը ավելի մեծ թվով թիմակիցներ չեն ստանա այլ երկրներ ճամփորդելու համար արտոնագրեր, ավելի մեծ թվով ռուսական պետական բանկեր կզրկվեն ֆինանսական շուկաներ մուտք գործելու հնարավորությունից։ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդի խոսքերով այլ պատժամիջոցներ կընդունվեն կախված Ուկրաինայի հետ խաղաղություն հաստատելու ընթացքից։ Ուելսի երկօրյա գագաթաժողովի ժամանակ ՆԱՏՕ-ի ղեկավարները քննարկելու են նաև իսլամական պետություն խմբավորման այսպես ասած վերելքի հետ կապված հարցեր, ինչպես նաև Աֆղանստանում տիրող իրավիճակը, որտեղ Թալիբանը շարունակելով առաջ խաղացումը 5-7 օրը մահաբեր հարձակում իրականացրեց պետական մի հաստատության դեմ։ ԱՄՆ-ի նախագահն ու Մեծ Բրիտանիայի վարչապետը հայտարարում են, թե հակահարված են տալու իսլամական պետությանը և որ հարկավոր չէ իրեն ծահաբեկել բարբարոսական գործողություններով։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։